Փաստորեն քաղաքացու տոնը սենց եմ պատկերացնում, երբ որ նորաստեղծ փոքր ուժի ավտոբուսին եկեք քրքրել են, քրքրել են, այսենց վերևի պլակատը, այն սիրուն մեր սարքած նկարագրածը։ Տեսեք էլի, եթե խնդիրը այն էր, որ պատուհանները պիտի մքեցված չլինեն, ասեմ, որ տարբեր կուսակցությունների ավտոբուսներ իրանք ունեն այդ մքեցվածությունը, բայց նպատակը դա չէր, նպատակը այս սա էր, որովհետև ներքևը բորտի վրա պարզ չի, թե ինչն էր մարդկանց խանգարում։ Այս սա է իրանց պատկերացրած ազատությունը, անկախությունը, իրանց պատկերացրած քաղաքացու իրավունքը, բայց բնականաբար սա սենց չենք թողելու։ Ոնց հասկանում եք, մենք պատրաստված ենք եկել, էլի լիքը բաներ ենք բերել։ Մենք սա վերականգնելու ենք, նենց չի, որ մենք հեշտ հանձնվողներից ենք։ Էժանագին, էլի, էժանագին ամբողջ քաղաքը ման ա գալի, պտտվում են տարբեր ավտոբուսներ ու այս ֆոնին մեզ են պիտակավորում, անվանելով նիկոլականներ, ցույց տվեք մեկ ուրիշին, որին այսենց, որ կոպեկ-կոպեկ հավաքած ավտոբուս առած մարդկանց, որոնց ավտոբուսը բերել սենց քրքրել են։ Նիկոլականներ մենք ենք։ Ապրեք ձեզ, ասում ա։ Մենք հիմա վերականգնելու ենք այս պրոցեսը, բնականաբար այս ամեն ինչը սենց չի մնալու։ Մենք հեսա գեղեցիկ, լավ կկազմակերպենք այս ամեն ինչը, տրամադրություններս բնականաբար չենք գցում։ Ուր ես, հեսա։ Տղերքը եկել են, աղջիկները եկել են, ձագը ստեղ ա։ Դոկտոր, դոկտոր, դոկտոր։ Ձեռով, ձեռով։ Խուժանություն, հա, խուժանների ու խուժանական պարտիաների Եվ պարզվել է, մարդիկ կան, որոնք ասել են, որ հասարակական կարգի եսումովքեր են, հասարակական կարգը այս խնդիր չի պահում։ Կամ եթե սենց է պահում, ուրեմն մենք էլ այս որակի հասարակական կարգի ենք։ Հիմա ես իրեն ինչքան ունեմ կպցնեմ, ինքը ձերից չի։ Բարև ձեզ, հարգելի Դա ինչը մեզ չի սպանում, դարձնում է ավելի ուժեղ։ Մենք մեգա ուրախ ենք։ Ասեմ, որ չենք եկել ուղղակի տենց տնից ենք եկել, չէ, այդպես չի, մենք իրականում իրականացնում ենք քարոզարշավ, գնացել ենք Հրազդան, Աբովյան, էլի տարբեր Չարենցավանում ենք այսօր եղել։ Այսա, այսա, սերնդափոխությունը սպասվում է, տենց հույսները չդնեք, որ հեշտ պրծնելու եք։ Այս սա կոչվում է վանդալիզմ, սա կոչվում է, ես պայմանավորվածություն ունենք, որ վատ բառեր չենք ասելու, բայց մի հատ Համարեք, որ ասում ենք։ Հա, համարեք, լավ, սենց անենք, համարեք, որ ասում ենք, որովհետև այս սենց բան արածը այն ամենավիրավորական բանի արժանի է, էլի, որովհետև սա ոչ տղավարի է, ոչ օրենքի տառից է բխում, ոչ քաղաքացու իրավունքից է բխում, ոչ մի բանից չի բխում։ Դուք ուղղակի էժան եք, իսկ մենք շարունակելու ենք մեր պայքարը, ստեղից դուրս են գալու էս, այս է, էսա տեսեք։ Այ այնց էլ հիմա այ զղջվում այնց էլ մեր պլակատները։ Այ, այ, տեսեք, հաջորդ սերունդն է գալի։ Երեք սերունդների ներկայություն կա ստեղ, նենց որ սա տենց հեշտ չեք մարսելու, սա հերթական ձեր ապացույցն է, որ դուք նախ ա մարդ չեք, բանի պետք չեք, ձեր երկիրը իրավական երկիր չի, դուք ժողովրդավարությունից գաղափար չունեք։ Սա նշանակում է, որ այն ասա, շունշանգյալը լավ ասեց դոկտորը։ Ձեր սա մենակ կարա, չգիտեմ, նորից բարոյական նորմերից զուրկ եւ իրավունքից ու օրենքից զուրկ մարդը կարա սենց բան թողե անի։ Էս էսքանը կարանք ասենք։ Իսկ մենք շարունակելու ենք, հեսա կպցնելու ենք հաջորդ լայվով։ Ա, չէ, տես տղերքը արդեն կպցնում են։ Ահա։ Ասենք շնորհավոր։ Իմ մոտ էլի սենց բաներ կա, եկեք սրանք էլ կարանք կպցնենք, թող նեղվեն, լավ նեղվեն։ Էս արի գետնին դնենք։ Ով ուզում է արած լինի։ Ուզում է քաղաքապետարանը արած լինի, ուզում է, չգիտեմ, մնացած ծառայությունները արած լինեն, ուզում է ՔՊԻ խառախուռա, այն ոնց էր ասում, շունուշանգյալ արած լինեն։ Նորմալ է։ Սենց է պիտի լիներ, երբ որ կա ուժ, որը որ ուրիշ ձևի չեն կարողանում ոչ առնեն, ոչ ծախեն, ոչ ուրիշ ձևի մասնակցություն ունենան, պիտի երկու բան անեն։ Մեկը փորձեն հնարավորինս խոչընդոտեն, այսենց էժան ձևով փորձեն խոչընդոտեն, Եւ երկրորդը այդ ամենազվարճալին է իհարկե, դա փորձում են վարկաբեկել ու ասել, որ մենք նիկոլականներ ենք։ Այ մի հատ ցույց տվեք նիկոլական ինչի պիտի բերեն սենց օրի գցեին ու ամենակարևոր հարցը ես այսօր եմ հասկացել, փաստորեն նիկոլական լինելը դա վիրավորական է ընկալվում, ես ընդունում եմ, այսօր նիկոլական լինելը խիստ վիրավորական է ընկալվում եւ դուք էլ եք դա հասկանում։ Դրա համար հատկապես նաեւ պրոնիկոլական ուժերը ամեն կերպ փորձում են վարկաբեկել մեր ուժին, նորաստեղծ ուժին, գիտեք, ժամանակավոր ուժ է, մենք գալիս ենք ընդամենը 100 օրով, մենք գալիս ենք շատ կոնկրետ գործողություններ անելու, մենք չենք գալի քաղաքական առևտուր անելու համար, մենք չենք գալիս սրա նրա հետ կուլիսային ինչ-որ հարաբերություններ ունենալու համար, մենք գալիս ենք շատ կոնկրետ գործողությունների համար, գալիս ենք փոխենք, որպեսզի նոր ուժերը կարողանան ներկա լինեն, մասնակցել մեր երկրի կառավարմանը կյորպեն։ Նայեք, մի հատ նայեք, մերսի շատ, մերսի շատ, մերսի շատ։ Այսենց դուք ձեր ճղեք ձեզ տարբեր մասերում, մենք մեր գործը մեկը անելու ենք։ Իմացեք, որ կենդանի հանձնվող չի լինելու։ Իզուր տեղը մի բան եղեք, դարդլամիշ եղեք, ամեն ինչ նորմալ է։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, շատ նորմալ է, ընթանում է, ասեմ, որ ինչպես Գյումրիում, Վանաձորում, այնպես էլ Չարենցավանում, Աբովյանում, երեխեք, Չարենցավան, Աբովյան, Հրազդանում շատ ջերմ ժողովուրդ են, շատ հավես ժամանակ անցկացրեցինք, շատ երկար խոսեցինք։ Անշուշտ կան մարդիկ, ովքեր վախեցած են, անհանգստանում են, վախենում են վերցնել որևիցե մեկի այդ լիստովկի կա, հատկապես նրանք, ովքեր խանութների հետ կա, բիզնես ունեն, հա, փոքր բիզնես ունեն, իրանց յոլա են գնում, այս բոլոր մարդիկ իհարկե դժվարություն ու անհանգստություն ունեն, բայց մնացածը շատ լուսավոր ժողովուրդ են, շատ սպասված, շատերի համար շատ երկար ժամանակ սպասված այդ բոլորին դեմ եմ տրամաբանությունը, մենք խոսել ենք, ժամերով ենք խոսել, բացատրել ենք, հասկացրել ենք, ամեն ինչ շատ նորմալ է, շատ ընտիր է, ապրեք, ասում է, ձեր հարամը ձեզ մնա, մեր ավտոբուսը ամենալավ ավտոբուսն է, ամենախնդալու ավտոբուսն է, ասեմ, ոչ մեկ սենց կրեատիվ բան չի կարողացել մտածել։ Մի հատ նայեք էլի։ Մի հատ այ այս պապական անհասկանալի պեղած ավտոբուսը, նենց չի որ միլիոններ ունենք ու կարողացել ենք եսի մինչեր, հա, կազմակերպել, սա է մեր հնարավորությունը, սենց զվարճալի խայպով, այո, խայպ ենք արել, ու այս խայպը ինչ որ մարդկանց մի տեսակ խրտնացրել է որոշ մարդկանց։ Լավ եղեք, հա պիտի խրտնեք, հա պիտի խրտնեք։ Դուք ընտրությունները մինչև օրվա հաջորդ օրը պիտի այտենց խռխռալով ձեր ամեն ինչին տենց վախեցած լինեք, անգամ այս դապատոպնի նոյ թվի ավտոբուսներից էլ պիտի խրտնած լինեք, մեզանից էլ պիտի խրտնած լինեք։ Լավ եղեք, ժողովուրդ ջան, լավերին ջերմ բարևներ, նիկոլականներին կամ նրանց, ովքեր էս խուլիգանական էս, ինչ ասեմ, բարոյական նորմերից դուրս գործողություն արել է, ձեզ էլ անհամբեր սպասեք ընտրություններից հետո, կհանդիպեք այդ ժամանակ ու դուք կհասկանաք, որ երկիր կա, որտեղ օրենքը աշխատում է, հասկանում եք, ու այս խուլիգանությունը չի առաջնորդվում շեֆին, այսենց հայ միջալուց, այն ասում է, շեֆին ասեք պեդիգրի պալ առնի ձեր համար, որովհետև դուք արժանի եք մենակ դրան, ու քիչ պրեմիա թող տա, կամ պրեմիան պեդիգրի պալով թող ձեզ տա։ Էժանագին քայլեր եք անում։ Մի խոսքով լավ է լինելու, տրամադրությունները չքնեք, ամեն ինչ շատ հստակ է գնում։ Մեզ չեն սիրում, մեր վրա հարձակվել են, դա նշանակում է, որ մենք ամեն ինչ շատ ճիշտ ենք անում։ Լավ եղեք։ Ասա, նեղանան, վրդովեն։ Թույլտվություն վերցրել եք Թուրքիայից դրա համար։ Այստեղ դրոշը այրելու համար բան էիք անում։ Ասա, դատապարտում եք։ Ամերիկայի Միացյալ Նահանգների մեջ Ամերիկայի Միացյալ Նահանգների դրոշը վառելու համար մարդուն ասում են, դա խոսքի ազատությունն է, գաղափարների։